Հինգշաբթի Սյունիքի մարզպետարանում տեղի ունեցավ քննարկում նվիրված տարվա այս ժամանակահատվածին բնորոշ շրջերներին եւ դրանց ծագման պատճառներին։ Հանդիպումը կազմակերպել էր Կապանի անտառտնտեսությունը, բանախոսներն էին Հայ-Անտառ պետական ոչ առևտրային կազմակերպության տնօրենի խորհրդական Վլադիմիր Ավետյանը եւ անտառների պահպանության եւ պաշտպանության բաժնի պետ Արտաշես Մանասերյանը։ Հանդիպմանը հրավիրվել էին Սյունիքի մարզպետարանի եւ մարզի փրկարարական վարչության ներկայացուցիչներ, ինչպես նաեւ տարածաշրջանի գյուղական համայնքների ղեկավարներ։ Սյունիքի փոխմարզպետ Աշոտ Մարդյանը ողջունեց ներկաներին եւ կարեւորեց այսօրվա հանդիպումը։ Այնուհետեւ խոսքը փոխանցեց Հայ-Անտառի տնօրենի խորհրդական Վլադիմիր Ավետյանին։ Վերջինս միանշանակ հայտարարեց, որ խոտածածկ տարածքներում հրդեհների պատճառ է հանդիսանում հիմնականում մարդկային գործոնը, ուստի այսուհետ արգելվում է հրդեհել խոտածածկ տարածքները։ Այս շոկ եղանակին հրդեհատանք ժամանակաշրջանում անտառային հրդեհների քանակը ավելանում է տարվա մեջ եւ Հանրապետության գյուղատնտեսության նախարարության նախաձեռնությամբ եւ Հայ-Անտառ պետական ոչ առևտրային կազմակերպության նախաձեռնությամբ նախարարի հրամանով մենք ամեն տարի տարբեր մարզերում անց ենք կացնում նման միջոցառումներ։ Միջոցառումը եւ վարժանք է, եւ խոստացություն է, եւ մտքերի փոխանակություն, ազատ խոսակցություն, ազատ արտահայտել, ազատ առաջարկությունների ներկայացում, այս ձևաչափով ենք մենք անցկացնում։ Հիմնականում մեր նպատակն է առաջին հերթին կարողանալ ազգաբնակչությանը հասցնել այն թեզը, որ խոտածածկ տարածքները այլևս չի թույլատրվում այրել։ Նախկինում եթե կառավարության որոշումով նույնիսկ նախատեսված էր որ ժամերին այրումը կատարել, ինչպես կատարել, ինչ ձևով պաշտպանել, ում հսկողության ներքո, ումից թույլատվություն վերցնելով։ Հիմա բնության պահպանության մասին օրենքով կտրականապես արգելվում է խոտածածկ տարածքների խոզանների այրումը։ Այլ բան է թե ինչ ձևով է դա արգելվում, կառավարության որոշումով վերջնական տեսքի չի եկել, սակայն մենք պիտի ղեկավարվենք այդ օրենքով։ Մենք գյուղապետերին հրավիրում ենք նման միջոցառումների առաջին հերթին, որովհետև առաջին հերթին պատասխանատուն եւ առաջին հերթին գյուղացիների հետ շփվող եւ նրանց տաղանդու ցավը իմացողը եւ նրանց ուղղություն տվողը մենք համարում ենք գյուղապետերին, որոնք շատ հոգսեր ունենալու հետ հանդերձ պիտի մտածեն նաեւ անտառների պահպանության մասին, որովհետև մանավանդ անտառամերձ գյուղապետերը, անտառամերձ գյուղերը հաստորեն օգտվում են անտառից ավելի շատ, քան մենք մեր կապին։ Դրա համար առաջին հերթին մեր խնդրանքն է ազգաբնակչությանը հասցնել այդ միտքը, որ չի կարելի այրել խոտածածկ տարածքները։ Արտաշես Մանասերյանն էլ ներկայացրեց որոշ վիճակագրական տվյալներ, որոնք բնութագրում են մարզում, մասնավորապես Կապանի տարածաշրջանում տիրող իրավիճակը։ Յուրաքանչյուր տարի Հայ-Անտառ փողակը յուրաքանչյուր անտառտեսության համար մշակված համալիր միջոցառումների ծրագիրը կանխարգելիչ եւ հրդեհների ժամանակ կոորդինացված գործողություն է կազմակերպելու նպատակով կա միջոցառումների ծրագիր, որը հաստատում է յուրաքանչյուր մարզի մարզպետը եւ արտարքակ իրավիճակների ծառայությունների հետ ուղղությունները մտցնելուց հետո դրված ծրագրում։ Սակայն մենք դեռևս ամբողջ աշխարհում տեսնում ենք ինչ է կատարվում, հրդեհները մեծ մասշտաբի են հասնում, միլիոնավոր հեկտարներ արժեն Ռուսաստանում այրվում են, մեծ վնաս պատճառելու բնության ու շրջակա միջավայրերին։ Համենայն դեպս ես ներկայացնել եմ այն թվային տվյալները, որոնք զուտ անտառային հրդեհների մասին են, չնայած դրան հարյուրավոր հրդեհի եւ հազարավոր հրդեհների դեպքեր են լինում, որոնք համայնքային հողերում են լինում, համայնքային գյուղատնտեսական հողատեսների հյուսումից եւ մեր անտառտեսությունները, արտակարգ իրավիճակները ամբողջ տարին զբաղված են այդ աշխատանքով մարելու, որպես հրդեհ անտառ չմտնի։ Բայց ցավոք սրտի նա մտնում է անտառ եւ պատճառում մեծ մեկական վնասներ։ Ես 2010 թվականից ներկայացնեմ, որ համակարգի անտառտեսությունը 20 անտառտեսություններ Հայ-Անտառ փողակը տեղի ունեցել 49 հրդեհի դեպք 810 հեկտար ընդհանուր տարածքի վրա, որից 3 դեպք 17.5 հեկտարի վրա եղել է Սյունիքի մարզում։ Այդ թվում Սիսիանի անտառտեսությունում 2 դեպք 11.5 հեկտարի վրա եւ Կապանի, մասնավորապես Կապանի անտառտեսում 1 դեպք 600 հեկտար անտառային տարածքի վրա։
Բարեբախտաբար անտառին վնաս չի պատճառել կապանի անտառտեսությունում և Սիսանի անտառտեսությունում։ Հիմնականում արվել է անտառային տարածքների 4 հոտը և ծառերի վնաս չի պատճառել։ 2011 թվականին համակարգի անտառտեսությունում տեղի ունեցել 53 հրդեհի դեպք, 472 հեկտար ընդհանուր տարածքով։ Եվ մարզում տեղի ունեցել միայն Սիսանի անտառտեսությունում 3 դեպք, 13 հեկտար ընդհանուր տարածքով և նույնպես վնաս չի պատճառվել։ 12 թվականին համակարգում տեղի ունեցել 59 դեպք, 224 հեկտար ընդհանուր տարածքի վրա անտառային հողերին, որից 3 դեպք 16 հեկտարը Սյունիքի մարզում։ Այդ թվում Կապանի անտառտեսությունում 1 դեպք 0.12 հեկտար ժամանակին որ տվեց տնտեսության համապատասխան մեքենա մեխանիզմները հրդեհաշիժման և բավականին օգնեց ժամանակին հասել են և մարել են որ անտառին վնաս չի պատճառվել։ Եվ 1 դեպք Սիսանի անտառտեսությունում 16 հեկտար ընդհանուր տարածքի վրա։ Մասնակի արվել է 67 ծառ։ 13 թվականին համակարգում տեղի ունեցել արդեն հրդեհների նվազում երևի համբատ եղանակային պայմաններից ելնելով ընդամենը 20 դեպք 91 հեկտար ընդհանուր տարածքով, որից 2 դեպք 4 հեկտար ընդհանուր տարածքով Սյունիքի մարզում, այդ թվում Սյունիքի անտառտեսությունում 1 դեպք 0.52 հեկտար անտառացած տարածքի վրա, մինչև ասեմ, որ արվել է 200 սոճենի, իսկ մասնակի 100 հատ խնձորենի։ Կապանի անտառտեսությունում 1 դեպք 4 հեկտար ընդհանուր տարածքի վրա, արվել է 4 հոտը անտառի վնաս չի պատճառել։ 14 թվականին հուլիսի դրությամբ մարզի անտառտեսություններում հրդեհի դեպքեր չեն արձանագրվել, չնայած հիմա արդեն արձանագրվում են 11 դեպք անտառտեսության տնօրենի ներկայացրեց, ասել որ համայնքային հողերում եղել են և մեծ ջանքերով արտակարգ իրավիճակների և տնտեսության միջոցով մարել են անտառ չի մտել։ Ցավոք սրտի վատ է աջակցությունը համայնքապետերի կողմից, ազգաբնակչությանը չի մասնակցում իրենց անհրաժեշտ անտառային տարածքներում, որոնք մշտապես օգտվում են անտառներից, մարեն իրանց հետագա սերունդների և իրանց համար։ Արտաշես Մանասերյանի խոսքով տեղացիները չեն աջակցում հրդեհների մարման աշխատանքներին, այս միտքը սակայն դուր չեկավ ներկաներին և նրանք հանդես եկան բանախոսին հակադարձող փաստարկներով։ Վլադիմիր Ավետյանն էլ համոզված է, որ պետք է պատժիչ միջոցներ կիրառել։ Քանի մարդ է այդ 10 թվականից ներկայացրեցի պատժվել այրման որպես անպատժելիությունը դա հենց բերում է այն աղետին։ Եթե ավտոմեքենայի պատուհանից որևէ մեկը որևէ իր է շպրտում, ես չեմ ասում սիգարետ կամ ինչ-որ մի բան, որևէ իր է շպրտում, հետևից եկող մեքենան անմիջապես ազանգում է գային, մի քանի կիլոմետր հետո նրան կանգնացում է, դու ես ինչ տեղում իր կամ ինչ-որ մի բան շպրտեցի։ Այսինքն ժողովրդի մոտ այն զգոնությունը սա մեր հայրենիքն է, սա մեր ժողովուրդն է, սա մեր հարստությունն է, այս ձևով պիտի ես խնդրում եմ ամեն գյուղապետ հասցնի ամեն մի խոզան այրողին, լեռների հովիտ արոտներ այրողներին եւ այլ բոլորին հասցնի որ սա մեծ չարիք է, սա մեծ վնաս է, ես խնդրում եմ սա պիտի մանուկ հասակից, աշակերտներից սկսած պիտի հասունի բոլորին, որպեսզի մենք կարողանանք ինչ-որ արդյունքի հասնել, այլապես մենք հնարավորություն չենք ունենա, սա մեր ազգային հարստությունն է անտառը, ես չգիտեմ առաջինը Սևանն է թե անտառը, դա համեմատելի չի, բայց ազգային հարստություն է, սա մենք պիտի բոլորովս միասին ազգովի ամեն մեկը պատերազմ մղի այն հրկիզների դեմ, ովքեր որ իրենց անփութության պատճառով այս չարիք են ստեղծում։ Կապանի անտառտնտեսության պետ Գարիկ Միրզոյանը ներկայացրեց տարածաշրջանում առկա պատկերը։ Ցավոք սրտի հատկապես 2014 թվականին հրդեհների դեպքերը Կապանի անտառտնտեսության կողմից սպասարկող տարածքներում բավականին շատացել են։ Ավելի շատ կապված է եղել մարդածին գործոնների, քան կլիմայի, քան ջերմաշրջանի բարձրացման հետ։ Համագործակցում ենք մենք Սյունիքի մարզային նկարահանության հետ, Տաշես ծառայության հետ
մեր աշխատակիցները շատ արագ կերպով յուրաքանչյուր հարազանգի դեպքում արձագանքում են, լինում են տեղում, ունենք համապատասխան տեխնիկա, քիչ առաջ պարոն Ասլանը ասեց, յուրաքանչյուր հարցը շատ արագ և օպերատիվ կերպով մարվում է, որպեսզի արտարացած տարածքները ավելի չանդարձակվեն և անտառ և կապանի արտադրության կողմից սպասարկող տարածքները չմտնեն։ Դրանք հիմնականում լինում են համայնքի վարչական տարածքներ, ուղղակի ես կխնդրեի քիչ առաջ շատ ճիշտ նշեցի, որ դա պետք է սկսի Դերմանոց հասակից, դպրոցներից մինչև ուսումնական հաստատություններ, մինչև գյուղական համայնքի ղեկավարները, լուրջ անելիքներ ունեն, որպեսզի ազգամնակությանը պարբերաբար իրազեկ է մեր կողմից համապատասխան գրություններ են ուղարկել համայնքի ղեկավարներին, որպեսզի ազգամնակությունը տեղյակ լինի, թե ինչպիսի պատժամիջոցներ են կիրառվում, խախտումների դեպքում դա վերաբերում է և անփույթ, ուրեմն ձևով երբ որ մարդիկ համապատասխան հանգստյան գոտիներում իրենց միջոցառումներ են կազմակերպում, անփույթ ձևով վերաբերում, հրակին դա վերաբերում է խախտի մնացորդներին, որոնք որ իհարկե հնարավոր է շատ լուրջ ծանր հետևանքներ ունենան, բայց փառք ու պատիվ մեր տնտեսական աշխատողներին, մեր փրկարարական աշխատողներին, որոնց միջոցով շատ արագ կազմակերպում են։ Առանձին դեպքեր իհարկե լինում են, երբ որ համայնքի ղեկավարները, քանի որ կոնկրետ ասելիք է, ես առանձին կասեմ արդեն համայնքի ղեկավարների հանդիպման ժամանակ, որպեսզի իրանք ավելի սրտացավ լինեն։ Համայնքների ղեկավարները ևս հանդես եկան հարցերով ու առաջարկություններով։ 20 օր առաջ ներքի խոտանանի տարածքը որ վարվեց, ես առաջաձոր Ձորաստանի մեկ էլ ներքի խոտանանի համայնքի ղեկավարները բնակչության հետ ու գումարած արտակարգ իրավիճակների հետ ներքի խոտանանի տարածքները առաջաձոր Ձորաստանի ներքի խոտանանի համայնքի ղեկավարները մեկ ես ներքի խոտանան ու Ձորաստանն արտակարգ իրավիճակների հետ դրա գումարեց։ Դեռ չի եղել մի դեպք, ես կարող եմ ասել, որպես տարածքային կառավարման վարչության պետ, ուղղակի հայտարարում բոլոր ինֆորմացիան անտառային կառույցների մասին, անգամ փոթացած տարածքների, անտառային տարածքների դա ինֆորմացիան հասնում է մեզ եւ արտակարգ իրավիճակների համայնքների հետ, ես ուղղակի դժվար եմ ասել մի դեպք, որ համայնքի ղեկավարը չի մտածել։ Ոսկե ակտիվության ծավալը, եթե ասեք շատ մարդներ են, քիչ մարդներ են, ո՞նց է, բայց մանգեր չի եղել։ Նախանցյալ տարի հիշում եք, Գյումրիում ինչ իրավիճակ է Վարդանիձորի հատվածում։ Եթե չմեր համայնքի բնակչությունը թվեր պրակտիկորեն հնարավոր չէ ոչ արտադրության ուժերով, ոչ արտակարգ իրավիճակների ուժերով։ Երկու գիշեր փաստորեն մարդիկ եղել են դեռ։ Նույնը Կապանի տարածքի 4 գիշեր դար։ Նույնը Կապանի տարածքի մասին է։ Ստեղ ես ուղղակի կխնդրեի համայնքի ղեկավարներին, ինչպես նաև եւ արտադրության եւ արտակարգ իրավիճակներին, որ ուղղակի պրոֆիլակտիկ աշխատանք տանեն մարդկանց հետ։ Բոլորս ներկայացնում ենք հրդեհները աչարի, բոլորիս համար աչարի, բայց իրականում մենք խնդիրներ ունենք համայնքները, արոտների բարելավման լուրջ խնդիրներ, ամբողջ արոտները տպակալված եւ այդ հրդեհները հենց դա նպաստում է հրդեհներին, արոտներով քայլել չհնարավոր չէ, քայլ մարդիկ անասնատերը կամ գյուղացին փորձում է ինչ-որ ազատվի դրանից, ինչ-որ մի խնդիր լուծի։ Դա բոլորս հասկանում ենք, դրաները շատ վտանգ են, շատ մեծ չար են։ Բայց այդ թփակալումը, այդ խնդիրը ավելի մեծ չարի համայնքների է։ Եթե գյուղնախարարության ներկայացնում են, մեզ կարողանալու են այդ հարցերով օգնել, այդ հարցով օգնել։ Ուրեմն ասում եք, որ չի թույլատրում, որ ոչ մի խոտածածկ հրդեհի։ Հիմա ես կարելի ասածը մի քիչ շարունակեմ։ Մեզ արոտներ ունենք, որ 2005 թվականից քարտեզագրում, վերջի քարտեզագրում որ կատարվել է, Երևանից եկած Պորտվելոն ներկայացուցիչը ինչքան փուշ է տեսել թուփ։ Գծել է, որ սա անտառային տարածք է։ Այսօր ինձ նախկին տարածքներ ունեմ, արոտներ, ընդգրկված է անտառային տարածքներում։ Եվ այսօր էլ մեր արոտները եթե չբարելավենք, ժամանակի ընթացքում մեր թվակալվում է, հետո պարզվել է, որ մեր համայնքի վարչական տարածքում արոտ գոյություն չունի։ Այդ արոտները ընդգրկում եք քարտեզագրում ձեր անտառային տարածքներում, բա ինչ անեք, մի առաջարկություն արեք, մենք շարժենք այդ առաջարկությունը։ Յուղ վարչության պետն է այստեղ եւ տարածքային կառավարման վարչության պետերը իրենք հստակ ձեզ կարող են ասել, որ անտառային կամ այլ տեսակի հողերի կատեգորիան փոխելու համար այդքան հեշտ չի, որ մեկի
գրիչով վերցնել տան անտառին կամ մյուսին։ Մեկի գրիչով են արել։ Դա կառավարության որոշումն է։ Սյունիքի մարզային փրկարարական վարչության պետ Արթուր Հարությունյանն առաջարկեց միմյանց քննադատելու փոխարեն համագործակցության եզրեր գտնել։ Միայն վերջանցում ասեմ, որ 35 անտառային տարածքների եւ խոտատված տարածքների հրդեհ եղել է կապանում 35 չեմ ասում Գորիս, Մեղրի եւ այլն։ Ձեր ստատիստիկան մեջ դուր չեկավ։ Մեր ստատիստիկական եւ միայն անտառային տարածքների հրդեհն է։ Ուրեմն անտառային տարածքները, որ ասում եմ գյուղապետերին, անտառային տարածքները միայն ծառատած տարածքները չի, ինչքան ես ճոկեցի, նաեւ թփորները եւ խոտատված տարածքները, որ ձեր տարածքներն են։ Եվ այստեղ նշեմ, որ հրդեհաշիջում իրականացնում ենք մենք, Սյունիքի մարզային վարչությունը եւ ահազանգը ստանում ենք մենք։ Ուզում եմ իմանամ, ինչպես են ձեր անտառտեսները ահազանգ ստանում եւ մասնակցում հրդեհներին։ Ով է իրանց իրազեկում եւ ինչպես են մասնակցում։ Ահազանգ ստանում ենք եւ ձեր ծառայության կողմից, եւ անտառապահների կողմից, եւ բնակիչների կողմից։ Իրականացնում ենք միասին համատեղ։ Իմ ասելիքս ինչ-որ մեկին քննադատել չի։ Հավաքվել ենք, եկենք օպերատիվ աշխատենք։ Եթե համագործակցության մասը, այո, եթե համագործակցության մասն է խոսում, եկենք մտածենք ինչպես ենք համագործակցում։ Ինչու ձեզ մի հատ թեժ գիծ չունենք, հելախոս, դժվար չէ։ Որպեսզի բոլորը կարողանան զանգել անտառի, թեկուզ ոչ միայն հրդեհի դեպքում, այլև այլ հարցերի։ Վերջում էլ Սյունիքի փոխմարզպետը ամփոփեց քննարկման արդյունքները։ Տարիներիսի տարին է, որ շատ ավելի ռիսկային, շատ ավելի չոր վիճակում ենք, շատ ավելի խնդիրներ կարող առաջանալ պայմանավորված հրդեհների հետ։ Պետք է յուրաքանչյուրս ինչ որ կախված է մեզնից, այն ինչ որ հնարավոր է եւ անհնար է, պետք է մենք անենք, որպեսզի մենք գոնե այս տարի անտառի կամ ցանկացած տարածքում հրդեհի խնդիրները կարողանանք կարգավորել, որպեսզի մենք լավ վիճակում չլինենք, սա բոլորիս խնդիրն է, սա անկախ նրանից իրավական ակտով ամրագրված է, մեզ ամրագրված չի այդ պարտավորությունը մենք պարտավորենք իրականացնել, ինչ վերաբերվում է համագործակցությանը, ես ամեն դեպքում ես տենց էլ չլսեցի կոնկրետ, որ համայնք որտեղ ինչ համագործակցություն չի ցուցաբերել, ամենայն դեպս ինչ եղել է, չեմ անում, բայց ես կխնդրեի, որ կոնկրետ ասեք, որտեղ ինչ խնդիր է առաջացել։ Կարծում եմ մենք համայնքների հետ, համայնքի ղեկավարների հետ խնդիր չունենք, փրկարար ծառայության հետ ընդհանրապես խնդիր չունենք մանավանդ այդ հարցերում եւ անհրաժեշտության հետ էլի խնդիր չունենք, կհամագործակցենք, որպեսզի այս բոլոր խնդիրները, բոլոր այդ հարցերը կարգավորվեն։